Թութուշը ուներ շուն, կոկեր սպանիել, ինչ էր անունը, Բիլի։ Բիլի, հա։ Եվ մի ժամանակահատված իր կյանքում սենց կանգնել էր։ Կար կյանք ու կար Բիլի իր մոտ։ Ինչ խոսում էիր Բիլի, ինչ առնում էիր Բիլի, ինչ նայում էիր Բիլի, այս սենց էր իր մոտ։ Միացյալ Նահանգներում ենք սենց ինչ որ գնանք մի հատ մեզ սիրուն բան առնենք, ինչ որ սենց մի բան անենք։ Ինքը ուր մտնում էր, ասում էր, ես Բիլիի համար առնեմ այս շորը, ես Բիլիի համար առնեմ այս ոսկորը, հետո առնեմ այս կոնֆետը, հետո առնեմ այս պեչենին։ Ու այսենց, այն որ սենց բոլորս լավ, թութ հասկացանք, հերիք ա, մի հատ ճամպրուկ, ամբողջը Բիլի։ Բայց կապ չունի, մենք եք վերադարձանք Հայաստան մի ճամպրուկ Բիլիի համար ուտելիքներով։ Եվ հաջորդ օրը սենց դուրս ենք գալիս, Թութուշը, չգիտեմ, ճիշտ ասած այդ պահը չեմ հիշում, ինչի համար էր իջացրել իր հետ։ Մենք եկանք ու տիկնիկայինի դիմաց կանգնած էին տղաները, թաղի տղաները։ Այն որ սենց սպասում են մենք երբ ենք դուրս գալու։ Մեկ էլ, վայ երեխեք, էդ ինչ ա, ու սենց ոնց որ ձունգ, ինչ ա, ինչ ա, շուշու տուփը բացվում ա, որ չերևա, որ շան կեր ա։ Ասում ենք, երեխեք, Միացյալ Նահանգներից եք, հա, 92 թիվ, 92 թիվ։ Երեխեք, Միացյալ Նահանգներից ենք վերադարձել համով քաղցրավենիք, այ տղաները, վայ, ինչ լավ ա, ինչ լավ ա, սենց բաժանեցինք։ Կարծեմ հենց այդ նպատակով էլ իջացրել էինք, որ ասենք, որ հա, չեմ հիշում, թե տենց Դու եկա։ Կազմակերպված։ Ուրեմն տվեցինք տղաներին ու սպասում ենք, բան չենք ասում, սպասում ենք, որ փորձեն։ Հա, բան, հյուրասիրվեք, տղաները վերցրեցին, կերան, սենց, որ երեխեք, էս ինչ էլ համով ա, ու էլի ձեն չենք հանում, սպասում ենք, որ վերջացնեն։ Վերջացրեցին, կերան, սենց, «Ո, երեխեք, ապրեք, էս ինչ համով էր», բան, ու սենց տուփը հանում ենք, երեխեք ջան, այս շան համար էինք բերել, շանն էլ ա դուր եկել, Նեղացան։ Իհարկե, ձեռք բերեցինք էլի, Վերջապես։